ինչքան մեծանում եմ, այդքան զգում եմ, ինչքան ավելի գեղեցիկ է հաջորդ տարիքը։ Ինձ համար 40 տարեկանը դա ինձ մեծ տարիք էր, որ հեսա արդեն մայրամուտիա գնում կյանքը։ Ինչքանով է կարևոր պապայի ներգրավվածությունը երեխաների կյանքում։ Ես միշտ փորձում եմ այդ մասով արդիականել, կգայի մեջ ինչ-որ բաներից կխոսաբան։ Իմացար Քենդրիկ Լամարես վերջերս ինչ դիս արեց բանի հետ, Դրեյքի հետ, բան ասում հլը դու լսենք բան։ 32 ատամի կոնֆլիկտների մասին, որ ձեզ հարց են տալի, դուք շատ զգուշ եք պատասխանում դրան։ Այվետա Մկուչյանի հետ կապված ինչ-որ բան եղել էր, էլի շատ զգուշ եք դրան պատասխանում։ Եթե խոսում են երկու մարդ, չեն հասկանում իրար, վիճում են իրար հետ, գալիս են ինչ-որ ընդհանուր հայտարարի, վերջացավ այդ թեման, ինչի պետք է ես դա բարձրաձայնեմ։ Ինչը ձեզ չի թույլ տալիս, որ այդպես գնաք ու այդ ձեր ասած այդ դիեզերքը ծակեք, որովհետև իմ կարծիքով այդ հնարավորությունը դուք ունեք շատ։ Եթե դնում ես նժարի վրա քո երազանքի հետևից գնալը եւ քո հարազատներից զրկվելու, ես չեմ կարող այդ անել։ Ես տենց չեմ։ Կերպարից դուրս հոկտեմբերի 3-ին 20-ից 20-ին առաջինով